Ուրեմն առաջինը արդեն խոսեցինք, այսինքն ապագայի ընկալման հասարակական, սոցիալական եւ մեր սովորական կյանքի հորիզոնական մակարդակներում ընկալումների մասին մենք խոսեցինք անցած դասի։ Այսօր փորձում ենք զուտ բուդդայականության տեսանկյունից դիտարկել դա բարդ թեմա է նորից, եւ դրա համար ի սկզբանե բոլոր նրանց, ովքեր որ զգում են, որ դեռ չեն կարողանում դա ընկալել, կարիք չկա դասը լսել։ Այսպես հիմա փորձում ենք քայլ առ քայլ առաջ գնալ, որովհետեւ ընդհանրապես շարժման, ժամանակի եւ այլնի վերաբերյալ բուդդայականության մոտեցումը ամենահին մոտեցումներից մեկն է բուդդայականության ստանդարտ, այսինքն մենք ունենք տարբեր շերտեր, որոնք որ հավելվում էին հետո, այսինքն ավելի խորքային մեկնաբանում էին, արտնացածի փոխանցումը ավելի էությամբ էին հասկանում եւ այլն, ու բացում էին փակագծերը, հետագայում արդեն մեծ արտնացածների լրացուցիչ փոխանցումները կային եւ այլն, հա, ոնց որ գուրուրինպոչեի, յոգիների եւ այլոց, բայց կային բաներ, որոնք որ ի սկզբանե բուդդայականության մեջ արկային, այս օրինակ ժամանակի եւ շարժման հանդեպ բուդդայականության մոտեցումը ինքը ի սկզբանե արկա էր, այսինքն հենց բուդդայականության ամենասկզբից ի վեր այլևս կար։ Լավագույնս հետագայում դա մեկնաբանում է իհարկե մեծ նագարճունան, բայց կա այդպես սուտրաներից մեկը Միլինդայի հարցերը, թագավոր Միլինդայի հարցերը, ու այդպես շատ դիպուկ է այդ տեքստերից հատված։ Հիմա առաջինը, ինչ որ մենք սկսում ենք մտածել, մեր ընկալումնա դիսկրետ, բայց իրականում ոչ մի բան չի կարող լինել դիսկրետ։ Ես կարող եմ հասկանալ, ինչու ենք մենք դիսկրետ ընկալում։ Վստահ եմ, որ իրականում մենք ընկալում ենք ոչ դիսկրետ, բայց մենք մեկնաբանում ենք դիսկրետ։ Այսինքն ընկալումը, երբ որ մենք խոսում ենք մտքի աստիճանների մասին, հա, մենք ասում ենք պրիմիտիվ մակարդակը մտածել, վերլուծել, հասկանալ, հա, ավելի այդպես պարզ բան։ Հետո ավելի խորը ասում ենք ընկալման, ըմբռնման մասին, հա, այսինքն աստիճաններ ընկալումների, որոնք որ մենք միշտ անվանում ենք ընդհանուր առմամբ ընկալում բար, բայց ինքը շատ տարբեր աստիճանների։ Հիմա երբ որ մենք ներքևի աստիճանում փորձում ենք ինչ-որ մի բան մեկնաբանել, մենք ստիպված մեկնաբանում ենք դիսկրետ, որովհետև բարերը այլևս դիսկրետ են, որպեսզի ես կարողանամ որևէ բան նկարագրել կամ մեկնաբանել, ես պիտի իջնեմ ներքև, հորիզոնական մակարդակ, հորիզոնական մակարդակում ես չունեմ այլ գործիքներ, քան բարեր, եւ այդ գործիքները, քանի որ դիսկրետ են, ես ստիպված նկարագրում եմ ամբողջը դիսկրետ, բայց ես պիտի միշտ ազնիվ լինեմ այնքան, որ չմոռանամ եւ ոչ մի ակնթարթ, որ դիսկրետ բարերով ես նկարագրում եմ թերևս անընդհատություն։ Սա ամենաառանցքային առաջի տարին է, եւ բնական է մոռանալ դրա մասին։ Հիմա օրինակ մաթեմատիկան, երբ որ ասում է բազմանկյունները, որ մենք փորձում ենք նկարագրել շրջանը իր մեջ ներգրված բազմանկյուններով, մենք ուրիշ տարբերակ չունենք, որտեղ մենք ասում ենք անսահմանություն, բայց մենք հասկանում ենք, բայց նաև բացարձակ չենք հասկանում, ինչ ենք կարողանում հասկանալ անսահմանության մասին, եւ մենք փորձում ենք նկարել, հա, մեջը ինչքան հնարավոր է շատ բազմանկյուն, ինչքան ավելի շատ զարգացած ես, այդքան ավելի շատ, միգուցե հիմա փոխաբերական առումով դու կարողանում ես պատկերացնել բազմանկյուններ, այնքան ավելի շատ անկյուն ունեցող բազմանկյուն, բայց ինքը միևնույն է, նույն շրջանը չի, ինքը իր մեջ առկա բազմանկյունների այդ անկյունների քանակն է, ոչ այլ բան։ Մինչև մենք չենք հասկանում, գոնե մաթեմատիկան դրա համար ինքը ասում է, որ ձգտում են անսահմանությանը, որովհետև անընդհատ ավելի ու ավելի շատ կլինի, երբ որ դու ընդունում ես դա, նորմալ է, երբ որ դու փորձում ես կյանքը նկարագրել այդ տերմիններով ու մոռանում ես որ անընդհատություն, այլևս դու կկործում ես հսկայական բաներ։ Սա մեկ, որը որ շատ կարևոր է, որ մենք միշտ հիշենք եւ հասկանանք։ Երկրորդը, մենք միշտ ասում ենք, որ ոնց որ ասեցի մի քիչ առաջ, մենք չենք կարող ասել, որ ինչ-որ մի բան գոյություն ունի ինքն իրեն, որովհետև ցանկացած բան մենք նկարագրելու ենք հարաբերականության մեջ, որևէ բան մենք չենք կարող ասել, որ սա կա անկախ որևէ այլ գործոններից, սա հասկանալի է,
դրամարմենք չենք կարող պնդել, որ բացարձակ արկա է։ Բայց մենք չենք էլ կարող պնդել հակարակը, որովհետև ցանկացած պահին, երբ որ մենք փորձում ենք պնդել հակարակը, մենք այնուամենայնիվ տեսնում ենք, որ մի բան կա, մենք կարող ենք դա շոշափել, մենք կարող ենք մեր վրա դա զգալ։ Օրինակ, մենք չենք կարող ասել, որ շարժումը գոյություն չունի, որովհետև այդ պահին մենք տեսնում ենք շարժում։ Ասել, որ շարժումը գոյություն չունի, ընդհանուր առմամբ մենք չենք կարող, բայց մենք նաև չենք կարող ասել, որ շարժումը գոյություն ունի, որովհետև յուրաքանչյուր ակնթար դիտարկելով, այդ դիսկրետ դիտարկելով մենք այդ շարժումը չենք տեսնի։ Ոնց որ անում է Զինոնը, որի մասին անցած դասի խոսեցինք, հիմա էլի կշարունակենք խոսել։ Հիմա նույնը, երբ որ այդ հայտնի հարցերը, ոնց որ ասեցի, երբ որ նագազինային հարցնում է Միլինդա Թագավորի, ինքը ասում է, լավ, ի՞նչ է այդ ընդհանուր առմամբ այդ դեպքում, ի՞նչ կարող եմ ասել, ու ինքը ասում է, ենթադրինք դու Թագավոր, դու փոքր ժամանակ և դու հիմա, նույնն է արդյոք թե ոչ։ Կարող ես դու ասել, որ բացարձակ նույնը, չէ, որտեղ ինքը այդ փոքր երեխա է, սա մեծ մարդ է, բայց կարող ես ասել արդյոք, որ բացարձակ տարբեր է, եւս ոչ, որտեղ ինչ-որ տար կար ընդհանուր։ Եթե մենք ասում ենք, որ բացարձակ տարբեր է, ուր է այդ երեխան, եթե մենք ասում ենք բացարձակ նույն է, դու իհարկե Խեղճ Թագավորին դրանում վիրավորում ենք, այսինքն տարբերությունները մենք միշտ պիտի այնպես հստակ տեսնենք, սա մեկ, ու սա բավարար չէ, հետո մենք ասում ենք, լավ, նոր ծնվածը և մահացածը, նույնն են թե ոչ, պարզ է, որ էլի կարող ենք ասել, որ հաստատ նույնը չեն, բայց կարող ենք արդյոք պնդել, որ հաստատ նույնը չեն, մենք այդպես տեսնում ենք, մենք այդպես հասկանում ենք, բայց եթե մենք խորությամբ փորձում ենք մտածել, արդյոք նույն բաները կասենք, թե ոչ։ Սա երկրորդն շատ ավելի կարևոր բան է, ու դրա համար մենք միշտ ասում ենք, որ որպեսզի չասենք, որ ընդհանրապես նույնը չի ու տարբեր են, մենք ասում ենք ոչ բացարձակ նույն է, ոչ բացարձակ տարբեր, ու դրա համար մենք գալիս ենք միջին ուղու, դրա համար մենք նորից ու նորից անվանում ենք բուդդայականությունը միջին ուղու դպրոց, տարբեր առումներով, բայց նաև հենց այս, որտեղ մենք ոչ մի ծայրահեղության մեջ չենք կարող ընկնել։ Հիմա, երբ որ մենք ասում ենք արդեն այլևս շարժում, մենք ասում ենք, որ եթե այդպես նայեն, գոյություն ունի միայն այս ակնթարթը, բայց երբ որ մենք խոսում ենք այդ ակնթարթի մասին, ակնթարթը փոխվում է արդեն, դրա համար մենք նորից չենք կարող ասել, որ այս ակնթարթը ու հետո դիսկրետ, որտեղ եթե դիսկրետ, ապա իսկ ինչա ակնթարթների միջև գտնվում, եթե մենք դիտարկում ենք դիսկրետ, ի՞նչ դրանից, որ մենք չենք տեսնում դա, ի՞նչ դրանից, որ մենք փորձում ենք բաժանել այդ ամբողջ կադրերը, միևնույնը, ինչ-որ մի բան արանքում պիտի լինի, այդ ինչ-որ մի բանը ևս այդ կշանան է, հենց այդ փոքրիկ ակնթարթը։ Դրա համար մենք ասում ենք, որ կարելի է անգամ ասել, որ կյանքը ընդհանրապես գոյություն ունի միայն այս ակնթարթը, բայց մենք չենք կարող այդպես էլ ընկալել, որտեղ յուրաքանչյուր հաջորդ ակնթարթը ինքը ինչ-որ բանով շարունակվում է, ի՞նչն է շարունակվում, այս է հարցը, ի՞նչն է շարունակվում, չկա ըստ այդմ ոչ մի բան, որը հաստատուն մնում է նույնը, այստեղից մենք գալիս ենք անհաստատունության կամ հակառակը, դժվար չէ բացատրել, եթե դու վերցնում ես մեծ կտորներ ժամանակի, այն էլ մեծ, ինչքան մեծ համեմատած անսահմանության, ինչքան փոքր համեմատած սահմանության, ինչի ինչի հետ պիտի համեմատես, երբ որ մենք վերցնում ենք մի տարի, մենք հեշտությամբ տեսնում ենք, որ նույնը չէ, իրերը փչանում են, մարդիկ մեծանում են, սարերը անգամ մեծանում են, հետո փդում են, շերվում են և գոյություն չեն ունենում, երբ որ մենք վերցնում ենք ժամանակի մեծ հատվածներ, մենք հեշտությամբ տեսնում ենք, որ ամբողջը փոխվում է, բայց ինչու չվերցնել փոքր, որովհետև մեր ընկալումը չի ձգում, դա մեր ընկալման խնդիրն է, բայց մենք տեսնում ենք, որ ըստ այդմ ամենակնթարթ ցանկացած բան այլևս նույնը չէ, միգուցե անտեսանելի նույնը չէ, բայց այլևս նույնը չէ, ըստ այդմ մենք ասում ենք, որ յուրաքանչյուր ակնթարթում մենք չենք կարող խոսել այլևս նույն առարկայի կամ շնչողեհակի կամ որևէ այլ բանի մասին, որտեղ յուրաքանչյուր ակնթարթ այն փոփոխվում է, այդ փոփոխությունները, անհաստատունությունը և ակնթարթայնությունը այդ երեքը մտան հիմնարար գաղափարների մեջ բուդդայականության և ի սկզբանե այս իրենք են, փոփոխությունը և անհաստատունությունը մենք առանձին չենք դիտարկում, որտեղ իրենք ըստ էության նույնն են,
Սա առաջի հիմնարար հատվածն է։ Դրա համար մենք ասում ենք օրինակ շարժման մասին, երբ որ այստեղից անցնում ենք շարժումը, մենք ասում ենք օրինակ պատկվում է անիվը։ Յուրաքանչյուր ակնթար այն կպնում է միայն մեկ կետով, անգամ ոչ անիվով։ Մենք ասում ենք անիվը պատկվում է, բայց ի՞նչն է պատկվում։ Պատկվում են կետերը։ Բայց այդ բոլոր կետերը մենք չենք կարող ասել, որ առանձին են անիվից կլինեն, պրոստը կետեր։ Բայց մենք չենք կարող ասել, որ անիվն է պատկվում, որտեղ որ ակնթարթում ես կվերցնեմ դա։ Ու դրա համար մենք գալիս ենք, որ շարժումը ինքը իրոք շատ հարաբերական է, բայց նորից չենք կարող ասել, որ չի շարժվում, որովհետև տեսնում ենք այնուամենայնիվ շարժում։ Հիմա, երբ որ մենք ստեղից այս ամբողջ հատվածը այդպես վերցնում ենք, մենք ասում ենք, որ դրա համար այդ ոնց որ բացատրեցի, որ նույնականացումը, որ գոյություն չունի, ինքը որովհետև յուրաքանչյուր ակնթարթ այնքան փոփոխվում է, որ մենք չենք կարող ասել այլևս նույնը չէ, ոնց որ ասեցի, բայց չենք բացարձակ նույնը չէ, բայց չենք էլ կարող ասել նորից, ոնց որ ասեցի, որ բացարձակ նույնը։ Ստեղից գալիս է Նագարջունան արդեն ժամանակի բացատրությանը, եւ քանի որ մեր թեման ապագա էր, այդ ամբողջը կարևոր էր հենց այս հատվածը հասկանալու համար։ Մենք ասում ենք, որ ներկան, բայց չի վերաբերյալ, մենք փորձում ենք նկարագրել, թե ինչ է ներկան։ Այն պահին, երբ որ մենք սկսում ենք նկարագրել ներկան, ինքը դառնում է անցյալը։ Եթե մենք փորձում ենք ըստ այդ անցյալի համեմատ ասել, որ անցյալը չէ ներկան, այլ ներկան է, մենք նկարագրում ենք հարաբերականության մեջ ինչ-որ բանի հետ, որ այլևս գոյություն չունի, որտեվ անցյալը էլ չկա։ Եթե մենք ասում ենք վերաբերյալ հենց բուն ներկայի հանդեպ, ապա մենք ոչ մի ինքնագույն բան չենք տեսնի, որ մի հատ կարողանանք նկարագրենք։ Եթե մենք վերցնում ենք ապագայի հանդեպ, ապա ապագան են դեռ գոյություն չունի։ Արդյունքում մենք չենք կարող նկարագրել ինչ է ներկան, ինչ է անցյալը և ինչ է ապագան։ Արդյունքում մենք հասկանում ենք, որ ժամանակի մասին խոսելը առանց հարաբերականության մեջ հնարավոր չէ, հարաբերականության մեջ հնարավոր չէ եւս։ Բայց քանի որ նորից մենք այնուամենայնիվ տեսնում ենք անհաստատունությունը եւ ակնթարթայնությունը, մենք չենք կարող ասել, որ ժամանակը ընդհանրապես գոյություն չունի, որտեղ մյուս ակնթարթում մենք ինչ-որ մի բան դեռ խոսում ենք։ Այստեղից մենք նորից գալիս ենք միջին ուղու, որ չկա սա ու չկա սա։ Հիմա տեսեք, այս ամբողջը մի գուցե հնչում է մի քիչ բարդ, իգ բարդ չի։ Օրինակ, միշտ երբ որ բուդդայականության մասին սկսում են ասել, որ ինքը շատ բարդ է, որովհետև շատ ինչ-որ տարբեր շարվող բաներ ունի, բարդ չէ սա։ Բուդդայականության մեջ կան շատ ավելի բարդ գաղափարներ, իրոք, բայց սա բարդ չէ, որովհետև պարզապես մենք պիտի փորձենք նստել և խորհել այդ ամենի մասին։ Եվ փորձենք նկարագրել, կգտնենք մենք ինչ-որ մի բան, որը որ ինքնագոյ կկարողանանք նկարագրել։ Ինքը պարզ աշխատանք է մտքի։ Նորից ասում եմ, բուդդայականության մեջ կան շատ ավելի բարդ, ոստ այդմ նույնիսկ սուտրաներում կան պարզ տեքստեր, ավելի բարդ տեքստեր և շատ բարդ տեքստեր։ Սա չի վերաբերվում բարդ տեքստերին։ Ինքը բարդ հնչումը, որովհետև մենք սովոր ենք ոչ թե այդպես տեսնել, մենք սովոր ենք այս ամենի մասին չմտածել։ Եթե մտածում ենք, հեշտությամբ հասկանում ենք, բայց չենք մեռնում դրանից։ Ընդունում ենք, որ ըստ այդմ յուրաքանչյուր ակնթարթ մենք փոփոխվում ենք, և դրա համար սկսում ենք գնահատել յուրաքանչյուր ակնթարթ։ Այս ամբողջը ասվում է ոչ թե դրա համար, որ մենք մտածենք էս ինչա միտքը ջարդվող ինչ-որ մի տարի, այլ հենց դրա համար, որ մենք կարողանանք սովորել ամբողջը ա խորհել և բ արժևորել։ Ըստ այդ մարժևորել յուրաքանչյուր ակնթարթ, որ զարգանանք, զարգանանք, որ ընկալենք անսահմանությունը։ Ստեղից, քանի որ անցած դասի ասեցի, որ դասի վերաբերյալ ճիշտ մոտեցումը հետևյալն է, երբ որ մարդ մտածում է, որ ահա, ես լսել եմ դասը և պիտի անընդհատ հիմա խորհեմ դասի մասին, որպեսզի աշխարհն էլ ինձ ուղարկի տարբեր նշաններ ու տարբեր բանալիներ, որ էլ ավելի մեծ խորությամբ ընկալեմ փոխանցված դասը, ըստ այդմ
Ուսուցիչները հակառակն է անում, մտածում է, ես պատրաստում եմ այս ինչ դասը, եւ հիմա աշխարհը ինձ ուղարկում է բանալիներ, ու անցա դասի, ասեցի, որ այդպես քայլում ենք եւ տեսանք Էպիկուր սրճարանը եւ դրանից մտածեցի, որ կարելի է զուգահեռ բերել Զենոնի այդ մի քանիսն էին իրականում այդ ապորիները, բայց վերցրեցինք այս մեկը, երևի թե ամենահայտնիներից մեկն է ամեն դեպքում, թրջող Նետի, եւ առաջինը ինչու շատ կարևոր է, բուդդայականությունը չի անդրադառնում նման բաների, որտեղ բուդդայականությունը ամենասկզբից ասում է հետևյալը. Մտածել իմաստ ունի միայն այն բաների մասին, որոնք որ հենց հիմա կարող են օգնել հոգևոր զարգացմանը. Մնացած բանի մասին իմաստ չունի մտածել. Ու մենք գիտենք, որ կան մի ստվարձանգված բուդդայի հարցերի դասական տասը միշտ ավել, իրականում երբ որ Բուդդան ընդհանրապես լռություն է պահում. Օրինակ, բնակ ինչից առաջացավ տիեզերքը եւ այլ նման հարցեր. Արդյոք դա որևէ ձևով հենց հիմա կնպաստի մեր հոգեվոր զարգացմանը. Դրա համար շատ հաճախ նման հարցերի պատասխաններ ընդհանրապես անտեսվում են ուսմունքի կողմից. Նույնը շատ հաճախ այն անկապ հարցերի, որ մենք շատ հաճախ իրականում տարվում ենք. Տարբեր հարցեր, դա այսպես է, թե այսպես է, իվան, նորից մենք չենք անդրադառնում նրան։ Մենք անդրադառնում ենք այն եւ միայն այն հարցերին, որոնք որ այստեղ եւ այժմ օգնում կամ խանգարում են մեր հոգեվոր զարգացմանը։ Օգնում կամ խանգարում։ Սա մեր հարցերն են, եւ ըստ այդ եմ մտածեցի, որ քանի որ շատերը մեկնաբանում են եւ այլն, եւ քանի որ աշակերտներն են, հնարավոր է, որ կյանքի տարբեր փուլերում հանկարծ հայտնվեն իրավիճակում, որում որ ես ապորի է, իր տարբեր ձևերով, հենց բուն իրատեսքով կամ այլ խոսակցություններով ինչի, մի գուցե իմաստ ունի անդրադառնալ դրան։ Եվ հետաքրքիր էր, որ իրականում շատ, շատ տարբեր մեկնաբանություններ կան, ձեր հետ կարդացի, շատ զարմացա, շատ իրականում 25 դար, ինչ անկապ կարծիք ասես, դրա շուրջ հայտնվել է, և արևմտյան կարծիք։ Ու մեկ-մեկ ես մտածում իրոք մի տեսակ շատ տարբեր է արևմուտք ու արևելքը, և երևի թե իրոք երբեք չեն միանա իրար, ինչպես գիֆտինգներ ասում, ես շատ իրոք զարմանում եմ, որտեվ ինձ համար պարզ է պատասխանը, բայց ինձ համար ոչ թե որտեվ ես դենց խելացի եմ և այլ չէ, որտեվ բուդդայականությունը պարզ պատասխաններ է տալիս դրան։ Իհարկե տեսավոր ժամանակակից այդ հարաբերականության տեսությունը, հատուկ հարաբերականության տեսությունը ինքը ևս շատ հեշտությամբ լուծում է ապորիը, որովհետև ասում է, որ ըստ էության յուրաքանչյուր ակնթարթ հենց հարաբերականության տեսության տեսանկյունից, յուրաքանչյուր ակնթարթ նետը չի զբաղեցնում իրեն հավասար դիրք, դա հետաքրքիր է, բայց մեզ համար դա չի հետաքրքիր է, ուրեմն առաջինը, մենք մտածում ենք ապորի մասին միայն, եթե մենք ունենք մոտիվացիա դրա մասին մտածել։ Սա կարևոր է, որ մենք ճիշտ միշտ ասենք, ինչ էլ որ հարց տալիս ենք իրար, ինքներս մեզ կամ որևէ մեկին, պիտի հարցնենք մոտիվացիայի մասին, չմոռանանք, և բոլորին միշտ կոչ եմ անում առաջինը ձևակերպել մոտիվացիայի հարցը, ինչ էլ որ դուք դինք, ինչ էլ որ դուք խոսում ենք, նույնիսկ եթե ուսուցիչն է դա ձեզ ասում, դուք պիտի առաջինը մտածեք մոտիվացիայի մասին, դա լավ պատասխան կլինի։ Երկրորդը, ոչ մի բան դիսկրետ չէ, սա առանցքային է, որ մենք միշտ հիշենք, նորից ոնց որ ասեցի, ոչ մի բան դիսկրետ չէ, և միայն մեր ամենապրիմիտիվ շերտը մտքի ընկալում է ամբողջը դիսկրետ, այդ 6 գայարաններ, որ մենք դիտարկում ենք, 6-րդ գայարանը դա մեր պրիմիտիվ մակերեսային միտքն է, որը վերցնում է և ընկալում է, որ սա սենց է, ինքը սահմանափակ է ընկալում, միշտ, այլ տարբերակ չունի, որտեղ ինքը մակերեսային է, բայց գոնե մենք պիտի հասկանանք, որ ընկալելով դիսկրետ ինքը այնուամենայնիվ ոչ մի դիսկրետություն չկա, սա մեկ, ըստ այդմ, պարզ, եթե ինքը անընդհատության մեջ է, то ես չեմ կարող դիսկրետ դիտարկել իր անշարժ տարբերակը, որտեվ այդ իմ մտքի խաղը կլինի, որ ես դիսկրետ եմ դիտարկում,
անընդհատության մեջ չի լինի որևէ ակնթարթ, որում ես կասեմ անշարժը։ Պայմանական կարամ ասեմ։ Նկարագրության օրինակ մաթեմատիկայի համար կարող եմ ասել։ Ես ասում եմ, որ դա նույնը չի, որտեղ ասում եմ մաթեմատիկան ի տարբերություն մտարկումների ազնիվ գիտություն է։ Ինքը ասում է ձգտելու անսահմանության, այդպես եմ նկարագրելու, բայց դա միայն նկարագրությունն է, այլ ոչ հենց նետի թռիչքը։ Պատկերացրիք, նորից ոնց որ բազմանկյուններ ներգրել, թե ինչ են ասում հայերը։ Ներգծել, հիմա ես ասում եմ ինչքան ավելի շատ, հիմա վերցնում եմ ավելի փոքրիկ ակնթարթներ, բայց միևնույնը դա չի լինի ամբողջը։ Մաթեմատիկայում ազնիվ ասում ենք, որ չի լինի ամբողջը։ Փիլիսոփայության մեջ կարող ենք վերցնել ու ասել, սա կլինի ամբողջը։ Սա մեկ։ Երկրորդ ամենակարևորը, չկա այդ մեկ ընդհանուր նետը, ինքը ամեն ակնթարթ փոփոխվողը։ Սա ամենա առանցքայինն է, որը որ ամբողջը ջարդում է իրականում։ Նորից, եթե մենք վերցնում ենք 3 տարի, 4 տարի, 5 տարի հատված, ապա այդ նետը սկսելու է քայքայվել։ Փայտա, չգիտեմ ինչ, մետաղա, կապչին ինչից է ինքը քայքայվում է։ Ինքը փոփոխվում է անընդմեջ։ Ըստ այդմ, յուրաքանչյուր ակնթարթ ինքը այլևս ուրիշ նետ է։ Հիմա մենք վերցնում ենք մի քանի տարի դրա համար տենց տեսնում ենք, եկանք ներքև եւ հետո կհասկանանք, նետը փոփոխվող է։ Իր բջիջների մակարդակում ինքը միևնույնը փոփոխվող է։ Նույնիսկ եթե մեզ համար դա դեռ տեսանելի չի։ Հիմա կա ու միկրոսկոպով բանով տեսանելի լինի։ Երրորդը, որը որ նույնի շարունակությունն է, բայց էլ ավելի խորքային, նետը մենք չենք կարող ասել, որ գոյություն ունի ինքնըստինքյան, ոնց որ հարաբերականությունից դուրս, որ մի ատելը ստայդըմ ասենք, որ այս նետը թռնում է։ Ինքը գոյություն չի ունենում, երբ որ ամբողջից դուրս է։ Ինքը գոյություն ունի այս տարածության մեջ, ես ասում, այս տարածության մեջ հարաբերական, այս նետը գոյություն ունի, ես դա պայմանական հարաբերական ասում եմ, որ գոյություն ունի, որպեսզի կարողանամ խոսել նետի մասին։ Եվ երբ որ ինքը շարժվում է, ինքը այլևս որոշակի ձևով, քանի որ այդ ակնթարթը, ինքը արդեն ուրիշ նետ է, ստայդեմ որ ընդհանուր նետի մասին ես խոսում եմ։ Դրա համար ինքը ինքնագույ բնույթ նորից չունի, որտեղ դուրս է գալիս իմ նկարագրության հարաբերականությունը։ Սա պարզ, իրականում շատ ավելի պարզ է։ Նորից, ինձ թվում է, որ երբեմն ինչ-որ բաներ կան, որոնք որ ավելի բարդ են հնչում, քան հասկացվում։ Օրինակ մեդիտացիայի ժամանակ մենք ասում ենք, այս ինչ բաներ, թվում է, ոնց պիտի, այս ինչ-որ բան ձախ, հետո չէ, ինչեր աջ եւ այլն, բայց իրենք շատ ավելի հեշտ է ընկալվում, քան հնչում։ Հիմա դուք իրականում կես նույն բաները ասեցիք, բայց նորից ու նորից բոլորին կոչ, որ հնարավորինս խորությամբ դիտարկեք այս ամբողջը, ոչ թե ապորի է նորից, թկած ապորի է, այլ էությունը, շարժման, մեր ընկալման, ուսմունքի ընկալման, շարժման վերաբերյալ, եւ այդ հիմնարար գաղափարների, որոնց մասին մենք նորից ու նորից խոսում ենք, անցողիկության, անընդհատության եւ ակնթարթայնության։ Այս 3 գաղափարները հենց ապագայի հիմքն են, ապագայի ընկալման հիմքն են, եւ մեզ համար ամենակարևորն են, որովհետեւ եթե մենք այդ 3-ը ընկալում ենք, մենք ուրիշ ձևով ենք սկսում ապրել։ Եթե չենք ընկալում, ինչու՞ անկապաների մեջ ենք։ Այսքանը